Մատեսեք Թուրքիայում ինչ է կատարվում։ Թուրքիայի պետական բյուջեից ահռելի մեծ գումարներ են անհետացել։ Եվ դա եղել է Էրդողանի ժամանակահատվածում միլիարդավոր դոլարներ են անհետացել, եւ Էրդողան ասում է, որ դա օգտագործվել է պատերազմի ժամանակ Հայաստանի դեմ, եւ մենք ինչ որ հաջողություններ ենք ունեցել, երբ որ ընդդիմադիր պատգամավորները իրեն հարցնում են, այդ ինչ հաջողություն ունեցել Թուրքիան, ուղղակի Թուրքիայի գործողությունների արդյունքում Ռուսաստանը ավելի է խորացել Անդրկովկասում եւ Ադրբեջանը մտել Ռուսաստանը ռուսական զորքերը եւ որն է մեր շահը Էրդողանը չի կարող այդ հարցին պատասխանել իրեն գումարների թեմայով են մտնում բայց հարցը դառնում է քաղաքական այսինքն այն մեծ խնդիրը որ ինքը դրել է ըստ էության ինքը այդ խնդիրը չի լուծել հիմա տեսեք օգնության հասավ Նիկոլ Փաշինյանը օգնության հասավ եւ ասաց որ Այո, այո։ Ասաց, որ մենք կգնանք այդ զիջումների եւ ցեղասպանության հարցը կմոռանանք։ Այսինքն կճանաչենք այն սահմանները, որը Թուրքիան ունի հիմա, որովե խնդիր հայ եւ թուրք ժողովուրդների բարեկամության մասին խոսենք, կընդունենք այդպիսի մի պայմանագիր կամ հուշագիր եւ այդ հարցը համարենք լուծված։ Դա նշանակում է, որ ուղղակի այսպես Էրդողանին տալ հնարավորություն, որպեսզի թուրք ժողովրդին կամ թուրք ընդդիմադիրներին ինքը բացատրի, որ այդ միլիարդները, որ ծախսվել են, այդ ծախսվել են այս բանի համար, որ Հայաստանը գնա այս փաստաթուղթը ստորագրելու։ Հիմա Ադրբեջանը, որպեսզի հետ չմնա դրանից, Ալիևը նկատի ունեմ, ասում է հետևյալը, բա մեր օգուտը որն է սրանից, այն ինչ որ արել ենք, վերցրել ենք, այդ շատ լավ է, այդ մերն է։ Բայց հիմա եկեք նա թուղթ ստորագրենք իրար հետ, մի փաստաթուղթ ստորագրենք, որով դուք կփաստեք, որ Արցախի հարց չկա եւ այդ տարածքները մեր տարածքներն են եւ մենք ճիշտ ենք ըստ էության, հետո իրար հետ հաշտ ու համերաշխ ապրենք։ Սա է իրականությունը մեծ հաշվով եւ այս գործի գլխավոր ճարտարապետը Ժիրան Լիպարիտյանն է։ Եղե Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակվանից որպեսզի այս իրավիճակը մենք լավ հասկանանք մենք պետք է հետ գնանք այն ժամանակները երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանն էր ղեկավարում Հայաստանը երբ որ Հայաստանի արտաքին քաղաքականության օրակարգից հանվեց ցեղասպանության ճանաչման հարցը եթե տարիքով մարդիկ հիշում են այսինքն մեր տարիքի մարդիկ հիշում են որ ցեղասպանության ճանաչման հարցը օրակարգ մտել է Ռոբերտ Քոչեյանի օրոք եւ 18 պետություն ճանաչել է ցեղասպանությունը հիմա Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք այդ հարցը հանված էր այսինքն իրանք սպասարկում էին թուրքական օրակարգը հիմա իրանք համար լավ առիթ է եւ քանի որ Նիկոլայ իշխանության եւ ուղղակի մի խնդիր կա նա արդեն չի կարողանում քաշել Հիմա խառնվել են իրար, այս Արմեն Սարգսյանական մաֆիան, Լիպարիտյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի, հիմա խառնվել են իրար, հատուկ ծառայությունները, թուրքերը, քննարկումներ են անում, հավաքում են, որոշում են ինչ անեն, ոնց անեն, գուցե իրանք ավելի շուտ փոխեն Նիկոլին, քան ժողովուրդը իրականում կտապալի Նիկոլին։ Այսպիսի խնդիրներ են քննարկում, եւ այդտեղ շատ կարևոր է արդեն Լիպարիտյանի գալը, եւ իր արտահայտությունները։ Տեսեք նա ինչ է ասում։ Նա ասում է, որ թուրքերը մեր եղբայրներն են, եւ թուրքերը եւ ադրբեջանցիները երբեք որևէ վնաս մեզ չեն տվել։ Արցախի քաղաքացիների հարցը մոռացել, անկախ։ Այո։ Այո։ Սա նշանակում է, որ Հայաստանը ընդհանրապես Սյունիքի հարցն է լուծվելու, այդպես խնդիր չկա։ Ոնց որ հիմա Ադրբեջանն է ասում, որ Արցախի հարց չկա։ Շատ կարճ ժամանակ հետո, եթե այս իշխանությունը մնա, ես համոզված եմ չի մնալու։ Եթե սա մնաց Սյունիքի հարցը չի լինելու, այդպեսի հարց չի լինելու։ Թուրքերն ասելու են, թե հարց չկա, արեք իրար հետ համերաշխ ապրենք։ Այդ ժամանակ արդեն Երևանի շրջակայքում է լինելու ամեն ինչ, բոլորը հավաքված են լինելու այստեղ։ Սա ուղղակի որպես այսպես վերլուծության արդյունք, բայց ես կարծում եմ, որ իրավիճակը կարա այլ ուղղությամբ զարգանա, իսկ այդ այլ ուղղությամբ զարգանալը կախված է ուղղակի մեզանից, մեր ժողովրդից եւ մեր քաղաքական ուժերից եւ քաղաքական առաջնորդներից։